Վարչապետ Նիկոլ Փաշինյանը վաղը պատրաստվում է հրաժարական ներկայացնել, որպեսզի դեկտեմբերի 9-ին հնարավոր լինի անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Սակայն այս ընթացքում տարբեր վերլուծաբանների կողմից շատ է նշվում, թե Փաշինյանի հրաժարականը կարող է վտանգավոր լինել։ Արնուլ Դրատվականը փորձել է համակարգախացիներից պարզել, ինչպես են վերաբերվում հրաժարականին եւ արդյոք վտանգ տեսնում են, թե ոչ։ Վաղը վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական պետք է տա, ինչ է կարծում, ճիշտ է այդ որոշումը։ Ես ոչ չեմ ուզում, չգիտեմ։ Չեմ ուզում, որ տա։ Իրան շատ-շատ սիրում ենք, շատ-շատ ենք սիրում, բայց երևի ինքը շատ խելացի անձնավորությունը մտածված է անում, ինչ որ անում է, օրենքի սահմաններում։ Ուրեմն, նախ ասեմ, մենք վարչապետ չունենք։ Վարչապետի վերաբերյալ դատական պրոցեսը գտնվում է դատական ընթացքում, այսինքն գտնվում է դատարանում, ուրեմն Շենգավիթ համայնքի դատավոր Վաչե Մարկարյան։ Նա ապօրինի է, անօրինական է, ինքը հանցագից մասնակից է բոլոր եւ նախկին եւ այսօրվա այս համակարգ կոչվածների հետ պետական դավաճանություններին, սահմանադրական կարգի խախտմանը, վնասարարություններին եւ այլ պաշտոնական դիրք կոչվածը, ինչի որովհետեւ նա իրավականում, իրավական կհամակարգում որպես վարչապետ գոյություն չունի։ Ես միշտ գնահատում եմ այն որոշումները, երբ որ մարդ հաստատ ծրագիր ունի ու գիտի, թե ինչ է անում։ Հույս ունեմ, որ այդպես է։ Ինչ է կարծում, ինչ կլինի հրաժարականից հետո։ Ոյ, այս հարցում գուշակություններից դուք շնորհակալ բան։ Նիկոլ Փաշինյան Փաշողլի կոչվածը ոչ միայն խախտեց հին սահմանադրություն, այլ նաև նոր սահմանադրություն իր նախկին եւ այսօրվա համակարգերի հետ։ Այդ թվում նաև ազգային ախորի կոչված դեպուտատ կոչված համակարգի հետ, որովհետեւ նշված ժամանակահատվածում նաև բոլոր համակարգերը, որոնք ընդունել են իր վարչապետություն կատեգորիան, այդ որ մարդկանց խապում են, ասում են, իբր թե ժողովուրդն է ընտրել, ժողովուրդը չի ընտրել։ Եթե ժողովուրդը ընտրեր, նա այլևս չէր մտնի ազգային ժողով եւ համապատասխան մեծամասնություն ստացած հանրապետականների ամբողջական մասնակցությամբ չէր նշանակվի։ Ես ոչինչ չեմ կարող ասեմ, ինքը այդ գործի մեջ է, ինքը շատ խելացի մարդ է, թող ինքը որոշի ինչ անի։ Ինչ է կարծում, ինչ կլինի հրաժարականից։ Բայց ես հրաշագործ չեմ, ազիզ ջան։ Ինչ կլինի, ինքը հաշվարկել է երևի իր քայլերը, որ անում է։ Ինձ թվում է մեզ անտեր չի թողի։ Միգուցե ճիշտ է, եթե ու օգուտ իրան է, թող լինի ինչպես ինքն է ուզում։ Եթե ինքը որոշել է հրաժարական տալ, ուրեմն ճիշտ որոշում է։ Ես հավատում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ հավատացած եմ, որ նրա որոշումները միայն ճիշտ են։ Ըստ ձեզ ինչ կլինի հրաժարականից հետո։ Ես չեմ կարող ասել ինչ կլինի։ Այնուամենայնիվ մենք իրեն շատ հարգում ենք եւ հավանում ենք։ Մենք հիացած ենք իր արած բոլոր քայլերով։ Ոչ այնքան։ Ճիշտ չի։ Իսկ ինչ կլինի հրաժարականից հետո ըստ ձեզ։ Կարող է խափեն հանրապետականները, արտահերտ նիստանեն, իրանք իրանց թեգնածուն դրեն։ Ճիշտ ասած, ես ուզում եմ լավատեսորեն տրամադրվեմ, որպեսզի լավ ավարտ ունենա, բայց նաև ունեմ անհանգստություն, որովհետև մենք հազիվ գտել ենք այն անձնավորությունը, ով պետք է հայ ազգին ընդհանրապես գալիք սերունդների համար։ Ինձ թվում է, որ ճիշտ որոշում է կայացրել։ Հաստատ մենք իրա կողնենք, ինչ էլ որոշի։ Չեմ կարող ասել ճիշտ որոշում, ուզում է հրաժարվի, այսինքն ոնց կդասավորվի, չգիտես, ինչպես կդասավորվի, հակառակ ուժերը ինչ կմտածեն։ Գերազանց որոշում։ Իսկ ինչ կլինի հրաժարականից հետո ձեզ։ Ամեն ինչ նորմալ ընթացքով կգնա, երկրորդ անգամ էլ հրաժարական կտա եւ այս հարցերը լրիվ կլուծվեն։ Շատ անհանգիստ ենք, շատ ինչ կլինի։ Լավ կլինի։ Իհարկե, եթե պետք է դրանով ազգային ժողովը ծրվի ու նոր ազգային ժողով ձևավորվի, իհարկե։ Ու մենք էլ չենք թողի, որ ուրիշ որևիցե մեկը առաջադրվի։ Դա 100%, այդ արդեն լուրջ եմ խոսում։ Այդ ժողովը ինչ չա դրանց նմանացնում ու հիշեցնում։ Լավա դրանց ծրեն, նորմալ մարդիկ գան, էլի։ Եղավ։